comment t'es là? Comment je suis tourné là? Kamen arabası ben kaydım ve dar ben arabada. Katakovasmin şamşamı yatsın kamuğu. Են մեկ բարեկները բռնել են գողին։ Այո։ Այսօր որ մենք շուտ դուրս գայ, գողերը գողությունը չէին արել։ Կամ գողին բռնելու պահը նկարեիք։ Չէ, չէին նկարի։ Խի՞։ Չեմ նկարում, բայց էլ գործին խփում։ Բայց տանողի տունը մնաս։ Մենք դաժե մոստից քծվող ենք տեսել։ Բայց չենք նկարել։ Ահա։ Մենք լավ բաներ ենք նկարում հիմա։ Ես լա լա բամբա գողը բռնել են։ Այդ դրա որ էսը նկարում են։ Վաղը գողцоկ կա կար ձեր տունը թալներ, իմ տունը թալներ, մյուսի։ Դե ամեն դեպքում։ Զեզե, զեզե։ Օրբելի 67 դրոպ 2 հետա։ Բալիս, բալիս, ժողովուրդ ջան։ Մեկը կոտրել է, մեկը չի հասցրել։ Չէ, վերջի կա։ Մեկ նման, հայլի։ Ինչքան եմ վազել, ինչքան եմ վազել քրեքը։
Այն ուղությամբ էլ չէ փախե որ բռնեցիք։ Հետևից երկու հոգով, այսինքն տեսան որ վազում են, Լևոնն էր ղեկին, Լևոնը միանգամից քշեց հետևից, այդ ժամանակ արդեն մենք դուրս եկանք, դեռ տեղ չկար։ Մնացածը ու ոտով լարեցիք։ Հա, ոտով համարյա մի 100 մետր բակերի միջով լարեր։ Բանգեր։ Այստեղից արդեն միանգամից վազել Բարևանն ասում է 5-600 մետր լարել եք մի հատ ինքար շուներ ման տալի։ Ասում է 5-600 մետր Ասում է 5-600 մետր